վերջին 20 տարվա ընթացքում։ Շնորհակալություն, նախ շնորհակալություն հայտնեմ եւ Տիկինազիկին, որ հետևականորեն արդեն տարիներով ահում է ժառանգությունը եւ հիշատակը Տիգրանի մասին եւ Տիար Բլեյանին, ես գրեթե բոլոր մրցանակաբաշխություններին մասնակցել են եւ իրենց այս հրաշալի թիմին միացած Նյումագի։ Դա ես իրականապարտեմ, որ այս ամեն ինչը պատմանում է։ Մենք եւս ունենք փայլուն անձինք, որոնք մեր հետ չեն, բայց քանի որ չկան այդպիսի մարդիկ, իրենց կողքը չեն եղել, նրանք ցավոք կամաց-կամաց մոռացվում են։ Եվ խոսքը միայն քաղաքագիտության կամ քաղաքականության մասին չի։ Ես քաղաքագետ չեմ, ինձ դժվար է դեր հարցին պատասխանել, ես նույնիսկ հասկանում դա ինչ է, ինչ է, հատկապես հիմա։ Եվ չեմ կարծում, որ այստեղ այս մթնոլորտում արժի լուրջ վերլուծել այս խնդիրը, ես ավելի կփորձեմ իմ խոսքը կառուցել ավելի համամունչ, ինչ մինչև հիմա հնչել է, բայց նաև կփորձեմ պատասխանել ձեր հարցին այն, ինչ ես եմ հասկանում, որովհետև առաջ անգամ եմ հրապարակել Տիգրանի մասին խոսքում, որը անգամ չեմ խոսացել, հարցադրում չեմ տվել, բայց Տիգրանի հետ ինձ նույնիսկ իր ողբերգական մահն է միացնում, իմ շրջապատը մոտիկները դրա մասին գիտեն, որտեղ այդ օրը և այդ իրադարձությունը կայացավ, հա, 99 թվականին, իմ հայրս մի պետական հիմնարկում էր, որտեղ դեռ աշխատում էին քնակերտություններ, մեր ընկերները, համախոհները, հայրս ինչ-որ թուղթը վերցներ, թե թուղթ դիտար, հա, և ինչ-որ մեկը մտավ և ասեց մեր Չարկալտիկոն ավտոյի տակ մտել, և քանի որ այդ մարդիկ ինձ ավելի մոտ էին, կարծեցին, որ ես եմ դա, հա, հայրս վատացավ, միջև իմացան, հետ բերեցին, հետո ինքը ինձ զանգեց, առաջին օրից իմացա, և հետո հարցաքնության տարան ինձ ու Շահին Պետրոսյանին, որտեղ պարզվում է միջև հետ մենք Խաչյան 27 սրճարանը միասնենք, նախորդ օրը միասին խոսացել և խմել, և ուզում եմ ասել, իմ համար նույնիսկ այդ մահն էր, իմ հետ ինչ-որ առնչություն ուներ։ Տիգրանի հետ ես ծանոթացել եմ ուշ 97 թվականին ընդամենը, բայց մենք մոտ 2 տարի շատ լավ ընկերություն ենք արել, և կենտրոնն էլ Խանջյան 27 սրճարանն էր, որտեղ մենք նստում ենք, խմում ենք, վիճում ենք, ես իրան շատ էի սիրում, ես իրան շատ էի բան սովորում, ինքը ինձ այդ երիտասարդեց, բայց ես իրան միշտ լսում էի, նաև մի քանի հոծած տպեց հայկում, ինքը շատ հետաքրքիր իր շատ սկզբունքային լինելով, և մեզ երևի միացում է, շատ բաների մեջ համաձայն չենք, բայց այդ սերը դեպի անկախություն, հա, հավատքը, հավատքը, ես էլ եմ ինձ այդպիսին համարում, ինքը շատ հետաքրքիր գաղափարական տրանսֆորմացիայի ունակություն ուներ, ինքը դոգմատիկ չէր, ինքը միշտ կլանում էր այն, ինչ կա, հա, սենց բանի պես, և միշտ նոր հետաքրքիր իմաստներն էր արտահայտում, և ընդհանրապես 90-ական թվականների, հիմա փորձեմ ձեր հարցին պատասխանել, շատ հախուռն, միգուցե մյուս մարդիկ, որոնք իրենց քաղաքական վերլուծաբաններին համարում, կարողանան ինչ-որ բան դրանից ինստիտուցիոնալ կառուցել, ինչի հիմա չկա, որտեղ դրա կարիքը չկա, որովհետև 90-ական թվականներին ամբողջ քաղաքական կյանքը, միտքը, միջավայրը, դա ինտելեկտուալ միջավայր էր։ Հա, դուք տեսեք, ես ուշադրություն դարձրեցի Հակոբ Խաղավետիկյան ինչ-որ նախագահի հանդեպ խոսք կար, չէ, և ասեց, մենք դրա մասին, ընդամենը չարագործ, հա, դուք տեսեք թերթերում, եթերում այսօր անխափան, հա, ինչ խոսքեր են լեգիտիմացված, այսինքն նույնիսկ այն ժամանակ խոր անդիմադիր, հա, խմբագիրը, ինքը հասկանում էր ինչ բան է էթիկայի կանոնները, հա, վարքի կանոնները, հա, և նույնիսկ այն ծանր վիճակում, պատերազմական վիճակում, մամուլը, քաղաքական գործիչները, լրագրողները փորձում էին պահպանել ինչ-որ այդպիսի նորմեր, և իմ համար շատ բնորոշ է այդ խոսքը, այսօր որևէ բան չի փոխում, որտև այսօր խելոք խոսքի, իմաստների ծնման միջավայր մենք չունենք, միգուցե իմ հետ չհամաձայնվեք, բայց տեսեք 90-ական թվականների միջև 98-99 թվականը բոլորը իմաստներ էին արտահայտում, քաղաքական վերնախավը, սկսած երկրի նախագահից,
երկրի նախագահ, ՆԳՆ նախարար, պաշտպանության նախարար, անդիմադիր գործիչներ, ֆրակցիայի ղեկավարներ, պատգամավորներ, եւ այդ փոխադարձ ծնությունը գնում էր շարժմանակ նույնիսկ թշնամական միջավայրում, բայց իմաստներ էին ծնվում, որ շնորհիվ մեր երկիրը կարողացավ հաղթել պատերազմում, որը կարողացավ ստեղծել նախապայմաններ այս երկրի զարգացման համար, հետո այդ իմաստ արտահայտող մարդկանց մեծ մասը սպանեցին, քշեցին, վարքաբակեցին, եւ եկավ ճարպիկների ժամանակը, որոնց համար միտքը պետք չէ քաղաքական, եւ ես դրա մեջ եմ նաեւ տեսնում մեր վերջին պարտության պատճառները, որտեղ երբ որ չկա քաղաքական միտք, երբ որ բոլորս մեր ազգային սնապարտությամբ սնվելով գտնում ենք, որ մենք ամեն ինչ արել ենք, ամեն ինչ լավ է, հա, գահացնենք Բաքու, Անկարա եւ այլն, քաղաքական միտքը, հա, այդ միտերի սնողը շատ ավելի պահանջված է, եւ այդպես էլ մենք սնվում ենք։ Այսինքն 2000-ական թվականներից սկսած քաղաքական միտքը Հայաստանում մեծ մասամբ սկսեց դեֆորմացիա։ Սա է, որովհետեւ ես չգիտեմ Տիգրան այսօր ինչ կմտածեր, ինչ կաներ, ընդհանրապես ենթադրություններով չեմ խոսում, բայց ես համոզված եմ, հաշվի առնելով իր արժեքային համակարգը ամբողջ, հա, իր արժեքներով, ինքը կասեր այն, ինչ մենք պետք է լսենք, այն, ինչը մեզ հանգարում է ապրել, ինչ հանգարում է հավանել գրանցել։ Եվ ես այսօր մի փոքր շեղում անեմ այդ քաղաքական մտքի մեջ տկարությունը, ես հիմա համեմատում եմ Ուկրաինայի կողմից, հա, ուղերձները աշխարհին, հա, բոլորի կողմից անդիմություն, նշանություն չկա, հա, որոնք հստակ պահպանում են իրանց ազգային որակարգը այս պատերազմում, եւ հիշում եմ այն անվերահսկելի տեղեկատվական հոսքերը, որ մենք ինքներս ձևավորում ենք մեր 44-օրյա պատերազմի ու դրանից հետո երկու տարբերությունները։ Այնտեղ հաստատ քաղաքական միտք կա, մեր մոտ քաղաքական միտքը ոչնչացրած հասարակությունը այսօր ճաշակում է դրա պարտությունը։ Իմ համար դա շատ դառը, հա, բացահայտում է, բայց ես կարծում եմ, որ ես ճիշտ եմ։ Շնորհակալություն, որ ինձ լսեցիք։ Շնորհակալություն։ Հետաքրքիր է, դիտեք, ձեր դիտարկումը, որքանով է